Ողջույն, քաղցած սպասում են հարթման շրջանակներում, այսօր մեզ համար համաձայնել են պատրաստել արտիստներ Շուշանիկ և Էդգար Տեր Հովանիսյանները։ Հետևեք մեր հարթմանը, տեսնենք ինչ են պատրաստելու։ Ովա! Ովա! Քաղցած սպասում են հարթման հերինակներ Դավիթ և Սուրենը։ Մենք պայմանավորվել ենք ձեզ հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց լավ չգորացիք, բեմադրել ենք, չէ՞, որ կասմենք գորմենք։ Ես կգորեմ։ Ես կգորեմ։ Տեսնեմ, բան, դերասանի վարպետությունը այն ու ամենայնիվ ձեզ մոտ որ ասում։ Ձեզ գրոտեսկային մոդել է հետաքրքրում։ Փորձենք նորից։ Սկսեցինք։ Ովա։ Ովա։ Մենք ենք։ Դուք ո՞վ եք։ Քաղցած տղաներ։ Դավիթ և Սուրենը։ Շատ ուգրաժայիշի զուչից։ Ես անգամ էլ առանձնապես լավ չէր, լավ, գնանք առաջ, բարձ ես։ Ուգրաժայիշի զուչից, կաղցած տղաներ։ Գնանք առաջ, այն ու ամենայնիվ լավ չգորացիք, հիմա դու կարցեք, ես գորամ տես։ Ովա։ Չէ, թխացեք։ Ովա։ Գնանք առաջ։ Եկեք, ամեցեք։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Գերազանց։ Արևային։ Հա։ Հասրել եք նախաճաշել։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Բայց արդեն ժամը 12-ն է։ Առանց ձեզ հատ չենք ուտում։ Հա, մենք առանց ձեզ հատ չենք ուտում, ճիշտ է։ Ահա, ինչ հետաքրքիր բակ է։ Այն ամենայնիվ մենք Երևանում ենք գտնվում, թե Երևանից դուրս ենք։ Դե կից։ Կից, շատ կից։ Հարգավանդ, հա, Երևանից։ Երևանից։ Շատ լավ, դե խնդրեմ, պատմեք Շուշան ձեր մասին, Էդգար, դուք էլ ձեր մասին, որքանը որ գիտեմ, դերասանուհի եք, նաև բլոգեր։ Այո։ Սկսեցինք։ Դե նախքան ամուսնանալուց դերասանուհի էի, երգչուհի։ Օթանավի ձեն է գալիս։ Այո, մեր օթանավն է, մենք հարուստ ենք, մենք ձեր օթանավը։ Այո։ Ուր ուղարկեցիք ու՞մ է գնացել, որպեսզի։ Բան եք ճանապարհ։ Դուբայ ենք ճանապարհում, մեբել պիտի բերեն տան համար։ Այդպես, ես դերասանուհի եմ եղել նախքան ամուսնանալուց, դե դերասանուհի էլ կամ, պարզապես քանի որ ամուսնացա ու ամուսինս բնավորությամբ շատ խանդոտ է, չհամակերպեց։ Գնանք մի փոքր ավելի հետ։ Ինչքան հետ։ Դպրոցական տարիները։ Մանկապարտեզ։ Մանկապարտեզ չեմ գնացել։ Եթե ձեռքս չար լինել, դպրոցը չէի գնա։ Ինչու՞։ Ես սիստեմ չեմ սիրում։ Բայց կան դպրոցներ, որոնք սիստեմներից դուրս են։ Այո, եւ շատ թանկարժեք։ Դե եթե ցանկություն ունեք սիստեմից դուրս լինել, պետք է վճարել։ Այն ժամանակ չկար, անկեղծ կլինեմ, այն ժամանակ չկար։ Բակամին երիտասարդ եք, Շուշան։ Ես 32 տարեկան եմ։ Չեք վախենում բարձրաձայնելուց ձեր տարեկան։ Ինչի՞ պետք է վախենամ։ Դե կանայք այդ բարդույթ ունեն, երբ որ 25-ը արդեն անցնում է, փորձում են արդեն թաքցնել տարիքը։ Ես այդպիսի կոմպլեքսներ չունեմ։ Շատ լավ, մանկապարտեզ չգնացիք, այլ գնացիք դպրոց։ Դպրոցական տարիները շատ ակտիվ ա եղել։ Ռուսական դպրոց, հայկական։ Չէ, հայկական։ Ինչ թե հա, հայկական դպրոց։ Որ դպրոցներ դա։ 148 դպրոցը։ Զեյթունում փաստը։ Ոչ։ Արաբկիր համայնք, Քոչար, Հրաչյա Քոչար։ Դա հիմա այնտեղ ովքեր որ սովորել են գիտեն դա ինչ դպրոց է եղել, իսկապես շատ հիշողություններ կապված դպրոցի հետ, շատ-շատ են։ Եվ որ առարկաներն էիք սիրում եւ հաճույքով սովորում եւ գերազանցիկ էիք այդ առարկաներից։ Ոչ մի։ Բայց գերազանցիկ էի բոլորից։ Չհասկացա։ Ես ոչ մի առարկա չէի սիրում, գերազանցիկ էի բոլորից։ Ահա։ Էզոտերիկ պատասխաններ եք տալիս իմ ուղեղին չի հասնում։ Բայց միշտ բոլորին նեղության մեջ եք գցում ձեր հարցերով, այո։ Երբևիցե ես այդ կերպ բան մտածված չեմ արել։ Հա, այնպես է։ Պտտվում արա, այսպես է, էներգետիկ վամպիր եք ձեր տեսակով, բայց դուք եկել եք միտում, որտեղ երկու շատ խոշոր էներգետիկ վամպիրներ կան։ Դուք իմ բարի աչքերին նայել եւ թափանցել իմ հոգուն ներս։ Ոչ, ձեր աչքերը բարի չեն, որովհետեւ ակնոցներ եք կրում։ Էներգետիկ վամպիր եմ, ձեր ամուսինն էլ է ակնոց կրում։ Ինքն էլ բարի չի, ասած ոնիկ բարի։ Երկու ոչ բարի անձնավորության մեջտեղ կանգնել եք, դե ձեր ցանկությունը պահեք։ Ես պահեցի։ Որն է ձեր ցանկությունը բարձրացնել։ Չեմ կարող ասել, ոչ։ Լավ, ոչինչ չեք սովորել, բայց գերազանցիկ եք։ Հետո ինչ տեղ ունեցա։ Ոչ, չեմ սովորել, այլ չեմ սիրել, բայց սովորել եմ, որովհետև ինձ համար լինել միջակությունը ինձ համար պարտություն է։ Ահա։ Չեմ սիրում միջակ լինել։ Միջակ շարքային դա ինձ համար չէ։ Այդ դեպքում պետք է լինեք դպրոցում լավագույնը։ Այո։ Այո։ Եվ կա՞ք։ Դպրոցում եղել եք։
Այո։ Շատ լավ։ Դպրոցը ավարտեցիք եւ Ես Միջանց ինչ ընտանիքում եք մեծացել։ Արվեստագետ կա ձեր ընտանիքում, ձեր արմատներում։ Խադավիկ։ Խադավիկա, հայրեն, ավտոմեխանիկ է հայրս։ Մայրս տնային տնտեսուհի 15 տարեկանից ամուսնացել է, բայց ամբողջ կյանքի երազանքը եղել է բեմը, արվեստը երգել է։ Եղբայրս ռոք երաժիշտ է։ Ոչ, չդարձավ ձեր մայրը դերասան։ Ոչ։ Եղբայրս ռոք երաժիշտ է, մյուս եղբայրս էլի հայրիկի սուղության։ Հայտնի ռոք երաժիշտ է, մենք հասարակությունը գիտի նրան։ Չէ, հասարակությունը չգիտի, չեմ կարծում, որ չէ, ինքը երգիչ չի, ինքը ավելի ներքին պրոդյուսեր, երաժշտական պրոդյուսեր։ Ոնց են ասում, պրոդյուսեր, հա։ Ինքը ավելի տենց այդպես։ Հասկացա։ Դուք ասացիք ռոք երաժիշտ, ես ռոք երաժիշտ էինք այն ժամանակ, չգիտեմ, կհիշեք թե չէ, Մետալիկա խումբ կար, ինքը խմբի ղեկավարն էր։ Ղեկավարն էր, հա։ Շատ լավ։ Ահա, եւ դուք որոշեցիք գնալ Ես որոշեցի գնալ սուպերստար։ Չէ, սուպերստար չէ, սովորել եմ դպրոցից հետո։ Հա, դպրոցից հետո։ Երբ ես միաժամանակ սովորում եմ երաժշտական դպրոցում, սովորում եմ Դավիթ Զալյանի անվան վոկալի ձայնի մշակման պահպանման դպրոցում, երբ լսեցի մրցույթի մասին, գնացի երաժշտական մրցույթին մասնակցելու, այնուհետև չանցնելու պատճառով խորը հիասթափությունն ապրելու։ Մի րոպե, դուք չանցա՞ք։ Ես wild card կար։ Wild card-ը երկրորդ անգամ մասնակցելուց չանցա։ Ու խորը հիասթափություն։ Ո՞ն է պատճառը, որ չանցա՞ք։ Երևի թե լավ չէ երկում։ Ու խորը հիասթափություն ապրելուց հետո իհարկե ես կտրուկ որոշեցի, որ ես պետք է փոխեմ իմ երազանքը, այսինքն ես երազել եմ միշտ դերասանուհի բեմ, 6 տարեկանից դե բեմում եմ եղել։ Ես որոշեցի, որ պետք է ընդունվեմ մանկավարժական ինստիտուտ հատուկ հոգեբանություն բաժին։ Մոտ է իհարկե արվեստին։ Անկեղծ դերասանուհին պետք է հոգեբանություն։ Մոտ է։ Ինչի ընտրեցի, որովհետև իսկապես մոտ է։ Եթե շատ անկեղծ լինեմ, ես չգիտեի հատուկ հոգեբանությունը դա ինչ է։ Ես գիտեի, չգիտեմ, նոր էր բացվել այդ բաժինը, ես 16 տարեկան էի ու ընտրեցի դուր եկավ անունը հատուկ հոգեբանությունը։ Ես միշտ փորձել եմ ինչ-որ տարբեր հատուկ քնչական մարմիններ եւ հատուկ հոգեբանություն մոտ է։ Ու պարզվեց, որ դա իրականում շատ բարդ մասնագիտություն է, որովհետեւ իր մեջ ներառում է օլիգոֆրենիա, սուրդո հոգեբանություն, դա այն հատուկ երեխաների հոգեբանությունն է։ Օլիգոֆրենիա։ Օլիգոֆրենիա։ Տեսեք, սուրդո հոգեբանություն, այն չկատակեմ։ Առաջացավ։ Մի խոսքով այդպես, ու երբ հասկացա, որ դա իսկապես շատ բարդ է ինձ համար, որովհետև պրակտիկայի ժամանակ ես գործ եի ունենում հատուկ երեխաների հետ ու իսկապես ավարտեցիք։ Ու անցա երկի թատրոն։ Արտուր Գրիգորյանի մոտ։ Երկի թատրոն Արտուր Գրիգորյանի մոտ 2.5 տարի, մի քիչ էլ ավելի, այնուհետև իմ շատ սիրելի ուսուցչի շնորհիվ Արտուր Գրիգորյանի եւ Արմեն Գևորքյանի երջանկահիշատակ, Արմեն Գևորքյանը իմ հորեղբայրն է, Էդգարի մոր եղբայրն է։ Մենք հերավոր բարեկամներ ենք իրար գալիս, բայց շատ հեռու ենք։ Այդպես մեր երջանկահիշատակ ուսուցիչներն ինձ խորհուրդ տվեցին, որպեսզի ես գործերը ստամ թատերական ինստիտուտ, հատուկ հերոստարեժիսորա բաժինը։ Շատ լավ, այստեղ կանգ առնենք, այս թեմային կանգնադառնանք, վերադառնանք մեր հարթման բուն նպատակին, այսօր մենք պատրաստելու ենք միասին, եւ ի՞նչ։ Տեսեք, ես խոհանոց չեմ սիրում, ես սիրում եմ թխել ավելի շատ, քաղցրեղեն։ Իսկ ինչ կապված է մսի հետ, առասարակ հետաքրքիր, ես ամեն ինչ պատրաստում եմ, որովհետև այդոն գուրման է, եթե համեղ բան չեղավ, ինքը պարզապես դուրս է գալիս սեղանից, չի։ Հիմա ես չհասկացա, Էդգար, ձեր կինը խոհանոց չի սիրում, բայց դուք համեղ ուտել սիրում եք։ Ես ոնց որ խոբի լինի, էլի սիրում եմ պատրաստել համեղ։ Բայց ես պատրաստում եմ, այսինքն հիմնական ուտեստը տան ես եմ պատրաստում։ Ո՞վ է այսօր համար պատրաստելու։ Երկուսով։ Երկուսով կպատրաստենք, ուղղակի Էդգարը շատ յուրահատուկ ուտեստ է պատրաստելու, չինական ուտեստը կոչվում է 76։ Հա։ 76։ Կարեսկի, հա։ 76։ Այո, 76։ Չգիտեմ ոնց անում, բայց լեցակով։ Իմաստային է, որ մեջը 76-ը 76 տեսակի բան կա մեջը, հաշված չի լինի։ Հա։ 67, 68, 69-ը լսել ենք, բայց 76 24 կան դե բան, չէ։ Այո։ Շատ լավ, եւ ի՞նչ է հարկավոր մեզ, որպեսզի մենք պատրաստենք 76։ Ինչն ասած, նոր ուզեցինք էտի։ Ի՞նչ է հարկավոր։ Ի՞նչ է հարկավոր։ Միսա բանջարեղենա։ Բանջարեղեններ հիմնականում, քանի որ գիտենք դուք մսակեր չեք։ Միս չեմ ուտում։ Մենք դրա համար որոշել ենք այսօր մսային ուտեստ պատրաստել։ Այո, դուք շատ բարի եք, շնորհակալություն։ Մենք կարող ենք գնալ այս պահին գնումներ կատարելու, վերադառնանք եւ
սկսենք պատրաստել, լավ։ Գնանք։ Շո։ Մանգալը հարկավոր լինելու է, մեզ բան պատրաստենք։ Ջե, ճիշտ ասած։ Կարանք համատեղ է։ Այդո խորովածի վարպետա, բայց դե դու գոր խորովածի ստացած բանը չի կուտում։ Հա, թե չէ, մի չոր պատրաստում եք ուտելու է։ Դե մենք նենց կանենք, որ կուտեք։ Ես կարող եմ այսօր քաղցած մնալ, խնդիր չի, ուղղակի։ Չէ, դու ասաց։ Դա քիր հաղորդում ստացվի ինտրիգաներով, օրինակ շատ լավ էր, որ ասեց, որ ես բարի աչքեր չունեմ, բայց բոլոր գիտեն, որ ես բարի աչքեր ունեմ ու շատ պարզ մարդ եմ։ Բոլորին շատ հեշտ է խաբել։ Բարի, բայց ո՞նց է բարի աչքերը, սենց։ Չէ, այդպես արտահայտում այլի ինչքան ինչ գիտելիքներ ունի, որքան խոր անձնավորություն ա եւ արդյոք ինչ արարքների է ընդունակ սխրանքների այս դեպքում։ Գնացինք ով ա մեքենավարում ձեր տանը։ Մուա։ Հա։ Ես։ Շանը։ Երեխեքին կարող եք թողել գնանք, թե։ Չէ, երեխեքից մեկը գնա։ Շանը գա առևտուրանի։ Հա։ Ես հա, ես պատրաստ եմ եւ այլն։ Բայց պետքա բանը չնկարեք տորմուզների մասը, սա ավազ ա։ Ահա։ Ով մեզ ավելացավ։ Նոյը։ Մեր ստեղծագործական խմբին։ Նոյը։ Այո։ Ահա, գալիս եմ ես այդ գնումների։ Պարտադիր։ Այս մեքենայով են գնալու։ Այո։ Մեծ մեքենա է կնոջ համար։ Ես մեծ մեքենաներ եմ սիրում, սա դեռ փոքր է։ Ահա, ավելի մեծ ունի։ Այո, ես ուզում եմ Dodge։ Ձեր հայտնի լինելը հատկապես համացանցում, որպես բլոգեր նկատի ունեմ, չեք կարողանում օգտագործել, որպեսզի ձեր փողոցը ասֆալտապատեն։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Այսինքն այդքան լսելի չէ ձեր ձայնը։ Ես չեմ խոսում ուղղակի այդ հարցի շուրջ։ Ինչու՞։ Դեռ չգիտեմ։ Բայց խոսեմ հավանաբար։ Այս փոշին եւ միանշանակ, միանշանակ։ Գնացին գնումների, ես ձեզ համար դուրը բացեմ, հա։ Ահա։ Նոյ, կարելի է խնդրել դուք հետեւը նստեք ինձ հետ միասին։ Սպասին, նոյ, մի րոպե։ Ահա։ Չէ, չի բացվում։ Ներս, ահա, ամեն ինչ շատ պարզ է։ Գնացինք։ Այստեղ մի քիչ դանդաղ պետք է քշել, որովհետև քանդված է ճանապարհների դեպքում, նոր ասում եք, որ ես ճանապարհներից չեմ խոսում, ճանապարհներից խոսում եմ։ Ձայնս է լսելի է մասամբ։ Հա, պաստորեն, ես ձեր ինքնասիրությանը կպա, պաստորեն։ Ա, իհարկե։ Ստացվեց, ստացեցիք դրա մասին։ Տեսեք, իսկապես լսելի է, պարզապես այդքան հետաքրքիր չէ հավանաբար։ Ձեզ բավականին հետևում են, որքանով որ ես գիտեմ։ Հհհ։ Չէ, ճիշտ եմ։ Բավականին։ Հհհ։ Կարող եմ հարցեր հնչեցնել։ Իհարկե։ Ինձ համար հետաքրքիր է, հա, հատկապես որ ձեր ձայնը լսելի է եւ կան մարդիկ, ովքեր որ բլոգինգի ասպարեզում հաջողել են։ Հհհ։ Ո՞վ է ձեզ համար այսօր հերոսը։ Այդ ասպարեզում։ Ոչ, ընդհանրապես։ Հա, թեկուզ այդ ասպարեզում, այո։ Մեր ժամանակների հերոսի մասին է, հա, խոսքը։ Այո։ Մեր ժամանակների հերոսը ինձ համար Ամոսինս է։ Ես ուրիշ հերոս չունեմ, ասում եմ, դու ուրիշ հերոսի անուն չգիտես, այդ լրիվ իմն է։ Ինձ համար ինքը տղամարդու իդեալ է ու իսկապես հերոս է։ Ահա, եւ եթե կարելի մի փոքր ճակերտները բացեք, ինչու՞։ Որովհետև ձեզ սիրում է։ Դե միայն սիրելով չէ։ Պարզապես ինքը տղամարդու ճիշտ կերպար է։ Ինձ համար։ Այն ամենայնիվ սպառիչ պատասխան չստացա, ինչ է նշանակում տղամարդու ճիշտ կերպար։ Հարգում է կնոջ կարծիքը, ի դեպ ես ֆեմինիստ չեմ։ Բայց դեմ չեմ ֆեմինիստներին։ Ես ավելի շատ կողմ եմ ադեկվատ հայր իշխանությանը։ Եվ տան գլխավոր իհարկե տղամարդն է, բայց հաշվի առնում կնոջ զգացմունքները, կնոջ ցանկությունները։ Եվ իհարկե հիանալի հայր։ Ինքն, գիտեք, այդպես մի բան կա։ Մարդիկ ունեն ֆանատիզմ։ Էդգարը իր ընտանիքի համար այդպես է, ընտանիքին այդպես է վերաբերվում, այսինքն ֆանատիկորն է վերաբերվում իր ընտանիքին։ Ամեն հարցում։ Դուք ձեր ճանկից գո՞հ եք հետաքրքրվել։ Իհարկե։ Ինչու՞։ Ես գտնվում եմ ինձ հետ, ախ,
Սա հոգեբանի պատասխան էր, որովհետև հոգեբանները ասում են, բոլոր խնդիրները գտիր ինքդ քո մեջ, պատասխանները գտիր եւ խաղաղ ապրիր։ Իհարկե, իհարկե։ Այդ դեպքում հետաքրքիր է, ինչը կցանկանայիք մեր երկրում փոխել, վերափոխել, որպեսզի մյուս մեր հայրենակիցները նույնպես խաղաղություն գտնեին։ Գիտեք, այդ հարցի շուրջ շատ եմ մտածում, անկեղծ։ Ես շատ չեմ խոսում քաղաքականությունից, հայրենասիրությունից, բայց շատ եմ մտածում։ Արժե համակարգ պետք է փոխել եւ մենթալիտետ։ Ինչպես? Արժե համակարգ։ Որ արժե համակարգի մասն է խոսքը։ Հատկապես ընտանիքի։ Տեսեք, մենք շատ ժամանակ հանդիպում ենք, որ ընտանիքը բարձր արժեք է, չէ՞ Հայաստանում։ Բայց շատ ժամանակ դա կեղծիքի վրա է հիմնված։ Այդ կեղծը պետք է հանենք, պետք է սիրենք մենք մեզ, ցանկացած մարդ տան մեջ իրեն պետք է սիրի, ինքն է տղանալ։ Ու հասկանա արդյոք ինքը իրեն լավ զգում է իր ընտանիքում, թե ոչ, եւ չափրի կեղծիքով, ընտանիքում չափրի կեղծիքի մեջ։ Այդ ժամանակ մենք կունենանք առողջ ընտանիքներ։ Եթե քեզ ընտանիքում ինչ-որ բան հարմար չէ, եթե քեզ իսկապես դու չես սիրում այդ մարդուն կամ ինչ-որ դադարում ես սիրելը, շարունակել կեղծիքի մեջ ապրել դա սխալ է։ Դեք ինչ, ես մի փոքր ձեզ հետ համաձայն չեմ, որովհետև այնուամենայնիվ Փառք Աստծո Հայաստանում ընտանիքի ինստիտուտը շարունակում է մնալ եւ այսպես ամուր հիմքերի վրա։ Ինչի՞ չես կարող ասել Եվրոպայի, Ամերիկայի մասին եւ այլ երկրների։ Միգուցե, տեսեք, այնտեղ մենք շատ հանդիպում ենք, երբ մարդիկ երկար ժամանակ իրար հետ ապրում են եւ չեն ամուսնանում եկեղեցով։ Վինչանի ո՞նց է հայերեն։ Ինչ։ Վինչանի։ Սակադրություն։ Որովհետև կարծում են, որ այդ սուրբ արարողությունը շատ կարևոր արարողություն է, այսինքն դու պետք է հասունանաս այդ հարցին, հասնես հասուն։ Հասկանաս, որ այդ մարդը քո կողակիցը իսկապես այն մարդն է, որի հետ դու պատրաստ ես այդ սուրբը։ Որ տարիքում ամուսնացաք։ 20։ 20։ Հասունացել եք պարզապես։ Ես շատ շուտ եմ հասունացել։ Շատ լավ, գնանք գնումների, դեռ կշարունակենք։ Գնացինք։ Շուշան, որ կարևոր հասկացա, եկել ենք միս գնելու։ Այո։ Բայց միս գնելը կարծես տղամարդու գործ է։ Այո։ Թե դու կարողանում ես։ Ես ինձ սովորեցրել է ամուսինս միս գնել։ Այո։ Շատ լավ։ Գնանք տեսնենք ինչ է սովորեցրել ձեր ամուսինը ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր պետք է ավարի միս։ Փապկամիս թե ոսկորոտ։ Ինչքան։ Քիչ է պետք, շատ պետք չի։ Ինչպես է տարբերում։ Գույնը, գույնը կարելի է ներկել, ինչ է եղել։ Ներկել, ո՞նց հնարավոր է ներկել։ Ես չգիտեմ այդ պայմանը, այդ նորամուծությունների մասին տեղյակ չեմ։ Ավելի շատ գույնից է կախված, դե իհարկե պարտադիր հոտ եմ քաշում մսից։ Հա։ Այս մեջտեղինը երևի հենա մի հատ տեսնենք։ Պետք է հոտ քաշի։ Մոտեցնենք։ Այդ հատվածն է հետաքրքիր։ Այո։ Մոսիոտա չէ՞ գալ։ Դե փտածոտ չի գալիս, կարևորը դա է։ Մեկ էլ այս մեկը կցույց տակ, տեսնեմ տարբերությունը։ Օ, իսկապես լուրջ փաստորեն ընտրում եք։ Պետք է հոտ քաշել։ Չէ, հիմա մի րոպե, դե նույն միսնա։ Չէ, ինչ գիտեք նույն։ Չէ, նույնը չի։ Դա։ Եթե քիչ չափեմ, կարամ սրա քեսս էս սիրուն կդրեմ։ Հա, մի կիլոյի չափ հա պետք, ճիշտ ասած։ Այդ կտոր ընտրեցիք, հա, երկրորդ։ Ահա։ Ինչ տարբերություն կար առաջի եւ երկրորդ կտորի միջեւ։ Որ պրաժիլկաները հայերեն չգիտեմ ասա։ Ծալվածքներ։ Ծալվածքներ երևի։ Հյուսվածքները, այդ յուղային հյուսվածքները ավելի, ջլային հյուսվածքները քիչ մի քիչ լինեն։ Էս կարան կա կամ էս։ Ինձ հետաքրքիր է, դուք երբևիցե այսպիսի բծախնդիր հաճախորդի հանդիպել եք։ Հա։ Սա։ Հա։ Իրանից կինը։ Ահա։ Հա։ Շատ լավ։ 934 գրամ։ Ինչա կտրատել պետքա։ Չէ։ Չէ։ Որքան պիտի վճարենք։ Հեսա կասեմ։ 2340։ Թույլ տվեք ես վճարեմ։ Թույլ եմ տալիս։ Շատ լավ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Բանջարեղեն պիտի գնենք։ Այո։ Կողքը խանութ կար բանջարեղենի։ Գնանք այնտեղ։ Գնանք այնտեղ։ Գնացինք։ Ահա։ Տղամար դառնալու ճանապարհին գնացին։ Պարտադիր։ Գնացին։ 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 Հա։ Բայց այստեղ մի քիչ դժվար է, էլ ընտրությունը կատարել։ Վերջերս ես գինեմ, ինձ թվում է, ես այս կողմ ավելի հակված եմ գնալ։ Հակուստի կանթեր գնում, ինձ թվում է դու բրենդային հակուստի սիրահար ես։ Ոչ, ես բացարձակ բրենդային հակուստի սիրահար չեմ, ես հարմարավետ հակուստի սիրահար եմ։ Շատ լավ, գնացին։
Ահա։ Դեպ սորաբար զգուշացնում ենք, որ խանութում եք ամեն ինչ կատարելու, այստեղ անսպասելի մտնենք, տեսնենք կթողնեն թե ոչ։ Թողնեք արդյոք նկարահանում ձեր խանութում։ Շնորհակալություն։ Ոչ կամաց տղես։ Ինչ ունենք ընտրելու, խնդրեմ։ Մեզ պետք է կանաչի։ Խառը կանաչի։ Այո, խառը կանաչի։ Առաջին պատահածը վերցրեցիք, պաշտոն բոլորը։ Հա, որովհետև բավականին լավն են, իսկապես լավն են։ Ուրիշ ինչ պետք է գնա։ Մեզ պետք է Ա ցուցակ ունեք։ Կծուցակ։ Պարտադիր, առա ցուցակ ես տանից դուրս եմ գալիս։ Կծու պղպեղ։ Այո։ Ու պետք է շատ։ Շատ կծու։ Չէ, շատ է պետք կծու պղպեղ։ Այո, ոչ թե շատ կծու պղպեղ է պետք, այլ շատ է պետք կծու պղպեղ։ Մոտ 10 հատ։ 10 հատ, շատ լավ։ Այո։ Եվ ես կարող եմ օգնել ինչ-որ ուրիշ բան։ Եվ կարող եք 2 հատիկ գազար վերցնել, որովհետև մենք տանը ունենք գազար։ 2 հատիկ գազար։ Եվ կարող ենք ձեզ համար ավելուկ վերցնել, բայց մինչև պատրաստենք արդեն մութը կընկնի։ Այո։ Լավ է այս 2-ը։ Լավ է։ Հա՞։ Չէ։ Թող մի քիչ 2-ն էլ միանման։ Լավ։ Վերցրեք։ Գազարի ընտրությունը ձեր վրա եմ թողնում։ Այո։ Ըստ ճաշակի։ Կարծում եմ արամուսի գազարն է եւ համեղ է։ Այո։ Կծու է, չէ՞։ Այո։ Վերջ։ Այսքանն է։ Ահա, մի րոպե։ Կանաչի, գազար, կծու ծիծակ։ Այո։ Ստեփխի գազարն է, ստեփխինը։ Ստեփխին։ Տեղական։ Տեղական։ Այո։ Վերջ, հա, պաստորեն։ Վերջ։ Այո, մենք կարող ենք սունկել վերցնել, բայց պահածոյացված կվերցնենք, չէ։ Դուք բերել եք ձեզ հետ պահածոյացված սունկ։ Չեմ բերել, բայց կարող ենք։ Լավ չէ կարել։ Բերեմ։ Մյուս անգամ։ Լավ։ Որքան պիտի վճարենք։ Հիմա հաշվում։ Շատ լավ։ Ես իդեպ սիրում եմ այսպիսի տեղերի ծառայություն անել։ Նախընտրում եմ այսպիսի, քան մեծ սուպերմարկետներ։ Դե ամեն մեկը կոլորիտը մի քիչ պահպանված է։ Իհարկե, բայց այստեղ ավելի շատ է կոլորիտը պահպանված։ Եվ այսպես։ Կանաչի, այո։ 1370։ Թույլ տվեք վճարել։ Թույլ եմ տալիս։ Շնորհակալություն։ 1000 370։ Խնդրեմ։ Մարտին Ստար ընկերությունը հանդես է գալիս նոր անակնկալով։ Բարձրակումքից պատրաստված եւ անչափ համեղ պահպակներով։ Կարող ենք փաստել, որ այս վառ եւ գեղեցիկ փաթեթավորմամբ շատ համեղ պահպակները արդեն իսկ հասցրել են դառնալ շատերի սիրելին։ Երբեց է փորձել եք։ Անկեղծ ասած, այսօր առաջին անգամ փորձեցի ու շատ հավանեցի։ Ներպահան վանիլով, խրթխրթան վաֆլե կոնով, յուրահատուկ տեխնոլոգիայով պատրաստված թխվածքաբլիթով, հյութեղ ելակիով շարակով եւ շոկոլադով ատմարտինա պահպակները կարող են ապահովել ձեր օրվա բարձր տրամադրությունը։ Ատմարտինն այս անգամ եւս հավատարի մնալով իր սկզբունքներին ստեղծել է որակի եւ համի կատարյալ համադրություն։ Կարգախոսը հիշում եք։ Չեմ հիշում կարգախոսը, բայց ոնց որ թե դա ձեզնա հիշում։ Համին դիմակայելն անհնար է, հա։ Ինչ էր։ Այո, ատմարտինը համին դիմակայելն անհնար է։ Այլո ապրանքանիշը սպարողին հայտնի է առավելապես զեյթունների լայն տեսականիով։ Զիթապտղի վերամշակման գործանը միակն է ԱՏՄ ամբողջ տարածաշրջանում։ Ընկերությունը իր մշտապես դինամիկ զարգացման շնորհիվ այսօր հանդիսանում է սննդի արտադրության առաջատարներից եւ սպարողին է ներկայանում ոչ միայն զիթապտղի, այլեւ պահածոների տարեց տարի ավելացող լայն տեսականիով, որ պահածոն ձեր աչքը շոյեց։ Շուշանը երևի թե։ Ընկերության արտադրանքը չի պահանակում արհեստական ցնդային հավելումներից, բարձր օրակն ու համայն հատկանիշները ապահովում են բացառապես բնական թարմ հումքով եւ համեմունքներով։ Ընկերության արտադրանքը ոչ միայն ներքին, այլ նաեւ արտաքին շուկայում շատ հայտնի է եւ սիրված։ Խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել։ Անջապ շնորհակալ ենք։ Ձիթապտուղը կարծում եմ շատ արագ կսպառվի, որովհետեւ բալիկները շատ են սիրում։ Իսկ պահածոները իսկապես շատ համեղ են, փորձեք։ Անպայման։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մարնեզն ունի ընդգծված նուրբամբ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաներ պատրաստելիս, աղցաները կլինեն ել ավելի համեղ։ Սլաբադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։
Ըստ Ռոսկաչսի 20 թվականի հետազոտության արդյունքներից Լաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Չգիտեմ, երբևիցե օգտագործել եք դիթայուղը օգտագործել ենք, բայց երևի թե 7 տարի է արդեն, միայն օգտագործում ենք Լաբադայի մայոնեզը եւ կետչուպը։ Միայն դա ենք օգտագործում հիմա։ Համեղ եւ առողջանալու համար ես իսկապես խորհուրդ եմ տալիս օգտագործել Սլաբադա ապրանքանիշը։ Շատ շնորհակալ ենք նվերների համար։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուր եւ իհարկե համեմունքներ։ Իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակներ շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների, ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է եւ վստահ եմ ծանոթ եք ապրանքանիշին եւ երբևիցե առիթ ունեցել եք պատրաստել։ Միանշանակ ու իսկապես գովելի բրենդ է, որովհետեւ շատ լավն է, շատ։ Իսկ կարկախոսը հիշում եք։ Այո, համի գաղտնիկ Մարան, ընտրյալ հատիկ համի գաղտնիկ Մարանիկ, աստված իմ։ Անյա! Բայց չեն գոռում է։ Դերասանու եք։ Անյա! Ինչ էր պետք։ Սլաբոդայի ձեթը։ Ոչ մի բան։ Սլաբոդայի ձեթը, Սլաբոդայի բեր։ Սառնարանի ծածկ դիտարի։ Դե կարոզարեք ջիխու ախոաների հիմնական զատկելու պատճառը դա սրտի կաթվածն է։ Խնդրում եմ մեր ժանը մի ենթարկեք ստրեսի։ Շատ լավ։ Մենք սկսենք։ Սկսենք։ Այդ երբ Դավիթին խնդրենք այս հատվածից սկսի, հա։ Գատովիտ Էդո Ձյա։ Այո։ Ինչու ռուսերեն։ Պատրաստում է Էդո Ձադզան։ Ա, ալիքը ռուսերեն է, ռուսալեզու ալիք է, այդ պատճառով էլ։ Ինչ ալիքի մասն է խոսքը։ Այսպես, քանի որ ես YouTube-յան ալիք եմ վարում, իմ YouTube-յան ալիքը հայալեզու է։ Ու քանի որ այդ ձեզան շատ։ Այո։ Բարև։ Լավ եք։ Դելեր եք։ Կներեք շահից։ Առաջ պայոտ է դոձյա էր, հիմա գատովիտ, մյուսը տանցույթ, տանցույթ չէ, դրվար, սպիտ, գատովիտը բան սիրում եմ դրամար, պիոտ է դոձյա, այդ մասը հետաքրքիր էր, իզրետկը, լավ, ինակ դա ավիչնը վսիկ դա, դա, կներեք, ես անթատ ձեզ ընթատում եմ, ոչինչ, որտեղ էինք ասել, ալիքի մասն եք խոսում։ Այո։ Ահա քանի որ Էդո Ձյան Էդոն կնոպկա ենք ստացել ամեն։ Էդգարը, ձեր սիրելի ամուսինը։ Էդգարը, այո։ Սիրում եմ պատրաստել։ Ես որոշեցի մեր ալիքը չխառնենք, իմ ալիքը չխառնենք, որը ժամանցային է, առանձին ալիք բացենք, որը նու կպատրաստի հիմնականում Էդգարը, ես իրան կօգնեմ, ու այդպես անվանակոչեցին Գատով Էդո։ Հետաքրքիրնա բանա, որ դեր միտեղ երկրորդն է, լուբլուտի, բան դեր կտրատում ենք սոխը։ Դուք պատրաստում եք այս հագուստով պատրաստել։ Միանշանակ, ես բոլոր հագուստները կեղտոտ են, լաքայուտ են, որովհետև ես չեմ փոխում հագուստ։ Լավ, ինչ ենք սկսում, խնդրեմ։ Այս մեր բլուտը կոչվում է, ինչ էր կոչվում։ 76։ Կորեական հա բան, հա։ 76։ Այո։ 76-ը բանկա մեջ, արենք կա, էլի ինչ են ասում։ Տենց փորձում ենք ավելի շատ մեծ մասը, դե փոքրիկ այդ պղպեղներն են կծու, բայց քանի որ հիմա չկա այդ փոքրիկ կծու պղպեղները, մենք փոխարինում ենք հայկական ավանդական կծու։ Շատ լավ, հիշում եք հաղորդման առաջին հատվածում կանգ առանք այն պահի վրա, երբ որ դուք ասացիք, որ ընդունվեցիք թատերական ինստիտուտ հերոստա ռեժիսուրայի բաժին։ Այո։ Եվ ինչ տվես դա ձեզ, արդյոք մասնագիտությամբ աշխատեցիք, թե ոչ։ Երբեք չեմ աշխատել մասնագիտությամբ, ինձ տվեց ուղղակի կյանքի փորձ։ Նոր գիտելիքներ ու կյանքի փորձ։ Լավ, ես փորձեցի ուսումնասիրել ձեր Instagram-յան էջը, ձեր բլոգը, եւ հասկացա, որ դուք այսպես 40 րոպե, 1 ժամ, նույնիսկ ավելի, ինչ-որ նյութեր եք հրապարակում։ Իհարկե, չկարողացա ամբողջովին նայել ժամանակը չներեց, բայց ինձ հետաքրքիր, ում է դա հետաքրքիր։ Ձեր տունը, ձեր կենցաղը, որտեղ դուք գովաբանում եք ձեր ամուսնուն, ձեր ամուսինը, հակառակը ձեզ է գովաբանում, դա ում է հետաքրքիր։ Մարդկանց։ Ինչու՞։ Որևէտեղ մարդիկ հոգնել են կեղծ։ Բայց
Դավիթը ասում է ինչու գործ չի անում Շուշան։ Գործ արեք Շուշան։ Ես կարող եմ ընթացքում ուղակի պատրաստել կորեական աղցան։ Ահա։ Եվ խոսել ձեզ հետ կորեական աղցանի համար պետք է ուղակի հիմա սա կտրատել։ Ահա։ Դե կտրատեք։ Դավիթ գոհ է։ Ահա։ Գոհ է Դավիթ։ Ոչ, գոհ չէ։ Ասում եք հաղցած եմ եւ եթե այս տեմպերով շարունակենք միգուցե ուշքս գնա։ Լավ, ում է դա հետաքրքիր։ Մարդկանց, հասարակ մարդկանց։ Հասարակ մարդկանց, ինչ ասել է հասարակ մարդ։ Նայեք, վերջես, հա, չգիտեմ ինչպես էր, բրջոնի, հա։ Ջոնի բրջոնի։ Այո, ասենք ինչ եք կարծում, այդ անհետեցությունը, որ տարածվեց եւ տարածվում է, շարունակում է տարածվել։ Ինչ է տալիս մեր հասարակությանը։ Անկեղծ կլինեմ։ Լավ, նրա գործունեության մասին խոսեք։ Ես ցանոթ չեմ նրա գործունեությանը, որովհետև շատ լսել եմ, անընդհատ ինձ ասում են, որ այդպիսի մարդ կա։ Ինչու՞ մի տղա է, կարծես թե, որի տեղյակ չեմ, թե ինչ է անում։ Չէ, դա շատ ծավալվել, բայց ուղղակի հիմարություն է, մեկ բառով ասեմ, անհետեցություն եւ հիմարություն։ Ինձ գցե որ չեմ հետեւում։ Որին հետեւում են հենց դրա պատճառով, որ անհետեցություն եւ ինչքան հիմար լինես, ինչքան անհետեց։ Ինչքան պրիմիտիվ լինի, ինչքան այդքան հետեւորդներ շատ են։ Երևի թե մարդկանց իրեն երկարվեստում էր փորձում այդ տղան։ Այ տեսեք, ես չգիտեմ։ Բայց ամեն դեպքում երևի թե թեթևությունն է մարդկանց դուր գալիս, չգիտեմ։ Երևի շատ հոգսա շատ լինելու ցավ որը մարդիկ չեն։ Եվ ի վերջո եկեք անկեղծ խոսենք, բարձր արվեստը ոչ բոլորն են ուզում։ Չէ, մի օբե դա արվեստի հետ մի խառնեք։ Ինչու՞ չխառնենք։ Instagram-յան այդ անհետ էջերը եւ TikTok-ը ինքը ոչ թե բարձր արվեստ, այլ արվեստ բառը ոչ մի կերպ չի կպնում այդ ամենին։ Բարձր արժեք ներկայացնող, եկեք այդպես ասենք, հա, բարձր արժեք ներկայացնող նյութը։ Չէ, դա վայնիշ դուք հրապարակում եք արվեստի հետ, որը կապ ունի, թե ոչ։ Այն ինչ որ ես անում եմ, բլոգերություն արվեստի հետ կապ չունի, բայց իմ հիմնական նպատակը ի սկզբանե այն է եղել, որ ճանաչում ձեռք բերելուց հետո ես մարդկանց ցույց տամ այն ամեն ինչ, որ ինչով ես սիրում եմ իրականում զբաղվել, դա երկարվեստն է, դա դերասանությունն է, որի համար, այսինքն այն ինչ որ ես ուզում եմ մարդկանց տամ, ոչ թե բլոգ վարելը, ես ունեի ալիք, որտեղ տեղադրում էի քավերներ։ Դա մարդկանց հետաքրքիր չէ։ Նայեք, դուք հիմա ինձ հետ խոսում եք գրագետ, փորձում եք խոսել գրագետ հայերենով եւ ձեզ մոտ ստացվում է, բայց ձեր էջում, որը որ դուք վարում եք, դուք խոսում եք բավականին այսպես այլ լեզվով, լեքսիկոնային, այո, ժարգոնով եւ այլն։ Ինչու եք դա տարածում։ Դուք կարող եք այսպես գրագետ նորմալ շփվել։ Իսկ ինչու եք այն տարածում այդ սլենգը եւ վատ սլենգը, որը նաեւ իր մեջ գրեհեկություն ունի։ Վատը որն է, բայց վատ, տեսեք, այդ սլենգով մենք ապրում ենք։ Դա մեր հասարակության մեծ մասի, մենք տանը ամուսնուս հետ այսպես չենք խոսում, Էդգար ջան։ Դույլը որտեղ դրել։ Դույլը որտեղ։ Ես ասում եմ, այս մի հատ կարաս կպրես։ Ու այդպես խոսում են բոլորը գրեթե։ Երևի թե գրագետ խոսում են ինտելիգենտ ընտանիքներում, չնայած դա եմ կասկածում, բայց իհարկե կան ընտանիքներ, որտեղ հայրիկ, մայրիկ, դա գովելի է, շատ գովելի։ Իհարկե ես կին եմ, ինչպես կարելի է այդպես։ Իսկ տեսնում եք ձեր ամուսինը կարողանում է։ Որովհետև նա տղամարդ է։ Արեստավարժ կտրատում է եւ նաեւ փորձում է լսել եւ շփվել։ Ահա, ես իմ կարծիքը ասեմ, որքան որ հնարավոր է պետք է գրագետ հայերենը տարածել, որովհետև դա մշակույթ է եւ որքան որ տարածվի գեղեցիկը եւ գրագետ խոսքը, այնքան մենք կլինենք ավելի լավը եւ գեղեցիկ եւ շատ բաներում առաջընթաց ունենք։ Միգուցե ճիշտ եք ասում, այո, միգուցե ճիշտ եք ասում։ Դրա համար գոյություն ունեն հերոստատեսություն, գոյություն ունի հերոստատեսություն, հերոստատեսություն, որտեղ եւ մենք ստիպված խոսում ենք գրական հայերեն։ Դա դուք էլ ասանելու, եղավ։ Հիմա ի՞նչ գործողություններ ունենք, որպեսզի Հիմա պատրաստում ենք այն ինչ պետքա 76-ը։ 76-ը, հա։ Կտրատենք, հետո սկսենք պատրաստել տեսնենք։ Դեռ պիտի կտրատենք, եթե պիտի կտրատենք, ընդմիջենք, եթե վերջացնենք կտրատելը, կշարունակենք։ Հա, ընդմիջենք։ Այո։ Այդպես չի պետք գոռալ։ Անյա! Զուրենի ձեզ չեմ ասում։ Ահա, չէ, բայց իրականում ես կարծում եմ, որ կատված ստացաք։ Չէ, սովոր եք արդեն։ Պետքա Ան միատ։ Ես խնդրում եմ ձեզ, Շուշան, այսուհետև ձեր այսուհետ այո, փորձեք ձեր բլոգում, եթե Դե հիմնականում հատկապես որ տեսնում եմ շատերն են ձեզ հետևում, չէ, ես այնտեղ բավականին այդպես
Ախար կյանքային է, հիմա դուք գրա գետեք տանը խոսում սորեն։ Ես մաքսիմալ փորձում եմ տանը նախ լռել, չխոսել, որովհետև տնից դուրս շատ խոսում եմ, բայց երբ որ խոսում եմ, այո, իմ զավակները լսում են գրա գետ հայերեն եւ իրենք էլ շփվում են գրա գետ հայերեն։ Կտրատեցինք, հաղթարեցինք այս փուլը, դե շարունակեք, ինչ ենք անում։ Շարունակում ենք։ Ուհու։ Էդգար, իսկ ձեր բլոգին շատերն են հետևում, հա՞։ Ճիշտ ասած, Շուշանն է զբաղվում, ես այդքան Ինքը միայն պատրաստում է, ես նկարում եմ, ճիշտ ասած, ես սկզբանե չէր էլ խոսում ընդհանրապես, որովհետև իրան այդքան էլ դուր չեմ երևում ես։ Ահա։ Ֆինանսական ինչ որ չունենք քան այդ ամեն ինչի մեջ, թե, հա։ Իհարկե։ Այդ դեպքում ինչ արժի։ YouTube-ի հետ կապված։ Չգիտեմ, դե եւ YouTube-ի, եւ Instagram-ի, չգիտեմ։ Այո։ TikTok-ում կակ թե չկա։ Կամ իհարկե կամ։ Գազավորված։ Գազավորված ըմպելիք ենք ավելացնում։ Հա։ Սա չգիտեմ որքանով է ճիշտ։ Սա մսի համար է արվում, որպեսզի միսը ավելի շուտ եփվի։ Ամեն քաղցրության համար։ Մենք չենք օրինել այս բաղադրա տոմսը։ Ուհ։ Շատ համեղ է ստացվում։ Իսկ ինչ կապված է։ Սոյա։ Ուհ։ Սոյա ենք ավելացնում։ Երեթե պետք էր թավան լավ տակացնել եւ ապա, հա, այս գործողությունը անել, ճիշտ է։ Չէ, տակացել արդեն։ Ոչ մի տարբերություն չկա։ Ուհ։ Հարցնում եք Instagram-ի, TikTok-ի եւ YouTube-յան ալիքի վաստակելու մասին։ Մոտարապես ինչ արժի։ Ես օրինակ ցանկանում եմ ինչ-որ մի բան գովազդել, ինչ արժի մեկ հղումը ձեր էջում։ Դե հիմա դուք պատկերացնեք, որ ես այսպես պետք է խոսեմ, իհարկե չեմ խոսի, բայց արժե միջինի կարգի։ Շուկայականից ինչ ասել է։ 10000 դրամ, 20 Դե մոտավորապես մի քիչ շատ։ 32000 դրամ։ Թող այդպես լինի։ Մոտավորապես։ Մոտավորապես։ Ահա։ Եվ ովքեր են պատվիրում։ Տարբեր ընկերություններ, տարբեր։ Հայտնի, ոչ հայտնի։ Մենք կարող ենք օրինակ պատվիրել ձեզ, որպեսզի դուք գովազդեք մեր կայքը, չէ՞, ինձ սպասում կետեմ կայքը, որով Եթե գնալուց մեկ շաբաթ անց կարող եք դիտել ձեր այս հաղորդումը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կամ գովազդեք մեր Instagram-յան էջը, որտեղ որ կարելի է հետեւել թե ինչով ենք մենք զբաղված, ում տուն ենք գնացել եւ ինչը սպասում մեր հեռուստադիտողին։ Ահա, զարմանալի է, որ գովազդի կարիք ունեք։ Զարմանալի է, որ դուք գովազդի կարիք ունեք, չնայած բոլորն էլ ունեն գովազդի կարիք։ Այս ըմպելիքը, չէ, աննը չտանք, որ ավելացիք այստեղ իր եկամուտի կարծեմ, Դավիթ ճիշտ եմ ասում։ 80%-ը ես հիշում եմ։ 80, չէ, մի փոքր ավելի քիչ։ Քիչ։ Հա։ Գովազդի համար է ներդրում արել։ Այո, այո, գովազդը բիզնեսի ամենակարևոր մասնիկներից մեկն է։ Ցավոք սրտի, հիմա շատ սովորում են։ Անկեղծ սովորում են արդեն, որ ինֆլուենսերը, ես այդպես է ստացվել, ինֆլուենսեր եմ, բլոգեր, ինֆլուենսեր։ Ես սկզբանե այդպեսի նպատակ չունեի, բայց դե քանի որ ստացվեց, այդպես ձնագնդիկի էֆեկտի նման ստացվեց ու դարձա ինֆլուենսեր։ Շատ լավ։ Հիմա շատերն են դիմում արդեն։ Պետք է եփվի եւ նոր շարունակենք խառնել, հա։ Այո, մինչ այդ կարող ենք այստեղ ցույց տանք ինչ կան։ Ուրեմն պատրաստվում եմ հիմա կորեական, առասարակ կորեական սնունդը շատ տարածված է եւ հիմա պատրաստում եմ շատ հեշտացան, որը մեզ դիտումներ ունեցավ TikTok-յան հարթակում 300,000-ից ավելի դիտում։ Պատրաստեք, պատրաստեք, մենք հետեւում ենք։ Տեսեք, կտրատում ենք վարունգը։ Պատրաստել եք այդպես կտրատել։ Այո, դու այդպես եմ տեսել ես այդ բլոգերի մոտ, կորեացի։ Այսպես, ու գցում ենք անպայման կողքը։ Դա հիմ կարևոր պայմաններից մեկն է։ Այո։ Այսպես։ Հետո։ Հետո ավելացնում ենք իրենց հիմնականը համեմունքներն է, էլի, որ շատ են անում։ Եթե ունեք ձկան յուղ, այդպես են, ռիբնե սոուս, ձկան սոուս, եթե ունեք ձկան սոուս եք անում, եթե չունեք, անում եք սոյա։ Սոյա։ Բայց անպայման ձկան սոուսն էլ եք անում։ Ես ամեն բան անում եմ աչքաչափով։ Քացախ, հա։ Քացախ։ Այո։ Ցանկալի է խնձորի, հա, ցանկ թե խաղը։ Դե տարբերություն չկա։ Քիչ արեցիք։ Դե հերիք է։ Մի գտալի չա։ Կար կիտրոնը կարող է նաև քացախին փոխարինել։ Հա, բայց այստեղ կիտրոն չկա։ Ես մոռացել եմ։ Մի քիչ սլաբադա։ Սլաբադա։ Այո։ Ձեր։ Ահա, եւ ավելացնում ենք աղ ու շաքարավազ, որը ես չեմ վերել։ Ես եւ աղցանը պատրաստ է։ Ոչ, եւ ավելացնելու ենք մի քիչ էլ քունջուտի սերմեր եւ աղցանը պատրաստ է։ Պարզ է, ընդմիջ ենք եւ կշարունակենք։ Կյանք կծուտի, կծուբի բանը կտաս։ Մի հատ խնդրեմ անյական եք։ Գորամ, հա, իմ բանով, այն որ շումը այս արի։
Հայա! Չլսեց։ Արդեն կամաց սորում է։ Ես կծունակ ենք։ Հանդես գորում է, է, կա։ Ես կծունակ ենք։ Հարևանները կարողա, հետո դատի տան։ Հարևանները սովորեն։ Սովորեն։ Միշտ էսպես գոռում եք։ Դե էս տարածքում մենք ենք ապրում իրականում։ Մտածում եմ, որ կարողա գոռանք։ Արևս մի հատ կծու։ Հա, միջև էս եփվի։ Կարմիր բիբարն է սպերում։ Կծու կարմիր բիբարն է սպերում։ Ու, ինչ էր, Աստված իմ, ու քունջուտ է։ Ջան։ Էսպես լաքը հիմա մոդայիք է, հա, տարբեր գույներով։ Լաքը մատը։ Հա, հիմա շատ նորաձև է, բայց երբ կոլխոզը։ Քանի որ Սուրենը չի ուտում։ Սա առաջին անգամ եմ ցենց բան արել։ Միշտ միատոնա։ Սուրեն համար բանը, ստերից ենք պատրաստում այսօր։ Ինչ, ստերից։ Բազուկի ճավ։ Ոայ, ես մաքուր ջրով ջրված։ Ջրված, այո, խելոքը։ Սիրելի հեռուստադիտող, ինձ համար հատուկ, հա, ինչ ենք պատրաստելու։ Բանը, բազուկի ճավ տապակելու եւ նաեւ եթե ցանկանաք զիմել կտապակենք ձեզ համար, շատ համեղ կանաչի է։ Ես հասկանում եմ, հիմա այս շունը չի կարող այսպեսի, հա, կապվածահար լինել է, կպատժի ինձ, այստեղ ինչ ասես երևի արել է։ Ինքը այդպես չի անում, ինքը նախընտրում է մաքուր բազալտի վրա անել իր բոլոր գործողությունները, այնպես որ դուք հանգիստ կարող եք սնվել։ Մաքուր խմելու ջրով է ջրվում, հա, կստացի։ Դա հուսանք այդպես է։ Հուսացի։ Բայց դուք Շուշան ինձ այդ պիտի փորձեք, որ համոզված լինեմ։ Ես էլ կփորձեմ։ Բայց այդ քիչ չի, մի քիչ էլ։ Շատ քիչ է։ Ընդմիջենք շառնակենք։ Այո, ընդմիջենք։ Ինչ օրիգինալ ծաղկա փունջ հավաքեցիք։ Ինչի համար է մեկնաբանեք։ Մե փունջ դիմել, մե փունջ դանդուր։ Ձեզ համար, որ դուք սոված չմնաք։ Սրանից կպատրաստեմ աղցան, սա կտապակեմ, բազուկի ճավիկը կտապակեմ, սրա վրա հիմա կավելացնեմ կծու կարմիր պղպեղ։ Դավիթ, մեզ որոշել են այսօր թունավորել, նայ։ Այո, այո։ Նայ ինչ են փորձում, ինչով են փորձում մեզ կերակրել։ Հասկանում եք, չէ, սիրելի հեռուստադիտող, բայց ոչինչ։ Իսկ դուք չունեք տրիպաֆոբիա։ Չէ, դա մաքրվում է, պարտադիր։ Ունեմ, չգիտեմ։ Չունեք, ուրեմն չունեք, եթե չեք զսվում։ Ես գցեմ, լավ։ Կարող եք չգցել, որովհետև ինքը ոչինչ չի լինի։ Էդգար, ինչ ես այդ կատարում։ Միսը պատրաստ է։ Տեփքին ավելացեցինք, հա։ Գազար, հա, հիմա բիբարն ենք ավելացնում։ Կտրատած կծու փխրերը։ Փորձի, դու փորձի, հա։ Կծու էր համը տեսակ։ Համոզված եմ կծու էր, հա, հա։ Ահա։ Վերջ, ունենք էլ ինչ-որ բան ավելացնելու։ Հետո, ինչ։ Այստեղ ավելացնում ենք կծու աղացած կարմիր բիբարը։ Փորձում եմ հասկանալ ինչի համար է սունկը, բացեմ թե բացեք, այն ենք ավելացնելու հիմնական ուտեստին։ Ահա։ Սա ավելացնում ենք այստեղ։ Այստեղ պետք է ավելացնենք։ Հիմա չէ։ Էլ ինչ պիտի ավելացնենք։ 76-ին։ Կուկուրուզ։ Ահա։ Եգիպտացորեն պետք է ավելացնենք։ Հա։ Մեր սիրածը պետք է լինի, այդա։ Դա դեր սիրածն է, եւ վերջ։ Եվ հա, հա, այլ ինչ չեմ ունենում։ Իսկ այստեղ ավելացնում ենք։ Հետո վերջում բանուկ։ Ահա։ Պղպեղ։ Այո, կարմիր։ Դրա մասին խոսել ենք արդեն։ Այո։ Եվ քունջուկ։ Գարեջրի բաժակի մեջ բրինձը ինչի համար է։ Դա առանձին պետք է եփվի։ Հա։ Այո, դա պետք է եփվի, որպես կողքը։ Հասկացա։ Ես կարծում եմ ամեն ինչ պարզ է։ Սա էլ նկարեք, տեսեք, քունջուտ ենք ավելացնում։ Հա, քունջուտի մասին խոսել ենք։ Խոսել եք, այո։ Այս աղցանն էլ է պատրաստ։ Ինքը շատ արագ պատրաստվող ու շատ համեղ յուրահատուկ համ ունեցող աղցան է։ Լավ, խառնում ենք ու վերջ։ Կհանդիպենք սեղանի շուրջ, ես կարծում եմ։ Ամեն ինչ պարզ է։ Այդ աղցանից ինչ որ մեկ ուտելու է։ Դուք։ Միայն ես, չէ՞։ Կարող եմ փորձել հենց այս պահին։ Կարող եք, եթե աղ չեք սիրում։ Չէ, աղ չեմ սիրում։ Չէ, ուրեմն կարողա չսիրեք։ Շուշան, որպեսզի արագ կլինի, արի գնա։ Էս դրան գնեմ արագ։ Ոչ ոք չի ուտելու, չէ՞, այս աղցան։ Չէ։ Բրինձնել էլի մի անգամից տար հետդ, հա։ Հետաքրքիր չի։ Ուժս, էս ինչ աղի է։ Ահա։ Ինչ ես այսքան սոյա արել։ Շատ աղ ենք ուտում, է։ Բայց այ ուտել չի լինի։ Դե մենք ուտում ենք, է։ Չո սպացրեց, ահա որ ա, կծու, աղի։ Բայ հետ են ուտում կորեացիները, ես ինչ արեմ։ Կայլա հետ տալ, այդ տենց ա։ Ասատ եք, չեր կացում եմ։
Կյանքումս ավելի զզվելի բան չէի փորձել։ Ահա, վերջապես։ Մեկնաբանեք։ Ուրեմն ձեզ համար պատրաստեցինք, բացի հիմնական ուտեստից, պատրաստեցինք ճավիկը տապակած ձվով, որը պետք է ուտվի սխտոր մածունով, այստեղ պատրաստեցինք թար մաղցան դանդուրով, դանդուր պղպեղ, սխտոր եւ քացաղ, տապակած ուղակի դդմիկ, էլի սխտորով, սամիթով, այն կանաչին փչացրեցի, որովհետեւ ընկա խոսքով, այդպես, ու ամենահամեղ աղցանը, շատ համեղ աղցանը ժողովուրդ իսկապես փորձեք։ Ես ձեզ հավատացնում եմ, նույնիսկ չարժի փորձել պատրաստել այս աղցանը։ Այո, եւ իհարկե այսպես բանջարեղենային ու հիմնական ուտեստը ձեզ ի դեպ առանց մսի։ Շնորհակալություն։ Պետքան է։ Սկսենք։ Հա, ուտում ենք սոյայով։ Մենք ուտում ենք սոյայով։ Ոնց ուզում ես։ Շատ աղի եք փաստորեն ուտում։ Այո, շատ։ Իսկ ինչ որ մի բանի մասին խոսելու ցանկություն ունեմ։ Լաուդաչո, հա ռուսերեն չի կարելի, ոնց են ասում։ Հաջողության համար։ Հաջողության համար։ Փող հաջողությունը միշտ մեզ հետ լինի։ Այո, մեր երկրի հետ եւ մեզ հետ։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Բայնեն ծոված։ Հա։ Դա։ Փորձեմ հլա։ Համեղ էր սունկը հատկապես։ Այդքան շատ համեղ է պատրաստում։ Ես եմ ուտելու սա, հա։ Մի հատ փորձեմ էլի։ Այդքան շատ համեղ է պատրաստում։ Ես չէ։ Վստահ շունը տեղ բան չի արի։ Վստահ։ Դու մի քտոր դու էլ փորձի մի փոքր, որ վստահ լինի։ Ոայ։ Համեղ է։ Լավն է։ Ու թարմ է, էս էլ է համեղ, այս։ Թարմ է, եփած դանդուր չի։ Համով այսական է։ Բայց ես ասում եմ, էսի համեղ է, որովհետև ստե աճում։ Շատ համով է։ Չէ, հա, բանջուն եմ ասելու համար։ Իսկ այդ կանաչու գլուխը ինչի կերակ, Շուշան։ Մինչև անում էր մյուսը, էդի շատ խաշվեց։ Բայց անալի է, սա ոնց կարելի է ուտել, այսքան անալի։ Ես զարմանում եմ։ Հիմա կանաչին աղջիկ։ Բայց համ։ Չէ, սրան մի արեք։ Սա աղջիկ արե, ոնց է աղի։ Գրկար այդքան երկարվեստից խոսեցինք ձեր երկերից, մի բան չերկեցիք։ Հա։ Երկ։ Մի փոքր հատված։ Ինչ երկենք։ Դա չեմ կարողանում ասել։ Դու սկսում ես ես քո հետ երգում։ Մի բան ասեմ, երբ որ մարդիկ եթերի ժամանակ երգում են, ես իսպանսկի սլիդ եմ զգում այդ ժամանակ։ Եթե չկա երգեք, հա։ Դա ես սկսում։ Ինչ երգենք։ Մեր սիրած երգը երևի։ Ուտելով է երգել։ Չէ, չէ, թողեք ուտելք։ Ալա գազ բարձր սարի։ Ձյունը գիտվել կատարի։ Ես էլ եմ երգում, հա։ Սարի ճամփեք բացել եք, երթամ հասնեմ իմ յարի։ Արագած բարձր սարի։ Ձյունը գիտվել կատարի։ Սարի ճամփեք բացել եք, կծուն երթամ հասնեմ իմ յարի։ Ախին ճամփեն քարոտա, սիրտը սերված յարոտա, ղարիբի օրնալիս է, վազիզ յարին քարոտա։ Շնորհակալություն, բայց դու կարող շատ իրար խանգարում եք, պետք է առանձին երգեք։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, լավ։ Շնորհակալ։ Չնայած որ աղցանը անտանելի աղի էր, բայց մնացած ինչ փորձեցի, իսկապես համեղ էր եւ հետաքրքիր։ Շնորհակալություն։ Ձեզ ինչ եղեք։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Մենք դեր աշակերտ ունենք, բան ունեն, առօրյայով էլի սովորական աշխատանք։ Լավ։ Մի քիչ լույս խաննա երևի դարավ էլի, կեսով աշխատենք ու տենց։ Շատ հաճելի էր։ Շատ հաճելի էր, հաճախ եկեք։ Ինչ զանգեր են հնչում։ Չեմ գիտա։ Բան են վաճառում այստեղ։ Ժավելի։ Կարտոֆիլ, տալ մի բաներ այդպես։ Ստեսյուն։ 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 Տեսա կյանքի ինչ անհամբան է սարքին, բայց ես մնա քո համար եմ համով սարքում, բայց ջե։ Հասի խորոված սարքենք էլի դեպի։ Դե սուրեն ինչի ուտում ես։ Չնայած մենք ուտենք, հա։ Դե լավ է, էլի ուրախ եմ։ Յուրահատուկ բաղադրատոմս առաջարկեց Էդգարը։ Իսկ թե ում ձայնն էր մեր երեքից ավելի բարձր, դա տեխնիկ է։ Այսքանը։